Դա բացառիկ ունակություն է, գիտեք։ Բայց երբեմն ոչ բոլորն են դրանից օգտվում։ Այսինքն դու ոչ միայն մտածում ես ինչ-որ բան, դու նաև մտածում ես քո մտածածի մասին եւ ասում ես, լսի, ես ինչ մտածեցի ես, կամ ել չասեմ, որ դու մտածում ես քո արածների մասին։ Հետո գալիս ես քո արածները վերաիմաստավորում ես, ասում ես ներողություն եմ խնդրում, ասում ես հա սխալվել էի։ Իսկ մեր իրականության մեջ ընդհանրապես սխալ է։ Դա արգահատելի բան է, ոնց դու սխալվեցիր։ Վсё, վերջ, եթե դու սխալվել ես, ուրեմն վերջ, քեզ պետքա դնել հասարակական կարծիքի զոհասեղանին ու քեզ պետքա մատաղանը։ Ոնց կարաս դու սխալվես։ Ընդ որում սա նաև մեր կրթական համակարգի մեջ մտած խորը բան է։ Ես հիշում եմ, երբ որ ես դպրոցական տարիքում էի, չէր կարելի սխալվել։ Ոնց սխալվելը ամոթ էր, ոնց կա, նո, չսխալվես, քեզ մատով ցույց կտան։ Սխալը վատ բան է։ Այնինչ առողջ հասարակությունների եւ առողջ քաղաքական համակարգում նորմալ է սխալվելը։ Նորմալ է սխալվելը եւ հետո գնալ ներողություն խնդրելը։ Նորմալ է սխալվելը եւ վերաիմաստավորել սեփական քայլերը։ Դրա համար երբ որ մեզ ընդդիմությունն ասում է, հա դուք փոխվել եք, դուք այն ժամանակ սենց էիք ասում, իսկ հիմա սենց եք ասում։ Այո, որովհետեւ կներեք, գիտեք ովքեր չէին փոխվում կամ ովքերը երևի ճիշտ չէր ասել։ Դինոզավրերը։ Եվ ուր են հիմա դինոզավրերը։ Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ կանգ առնել այստեղ։ Իհարկե լավ նոտա չի դինոզավրերի վրա կանգ առնելը, բայց լինելու է հարց ու պատասխան եւ այս հարց ու պատասխանի ընթացքում առիթ կունենամ խոսել։ Ես նույնպես ուզում եմ ասել, որ եթե ընտրվեմ խորհրդարանի կողմից, բնականաբար ես պատրաստակամություն եմ հայտնում աշխատել կառուցողական տրամաբանությամբ, ինչու կռվել, եթե կարելի է չկռվել փիլիսոփայության շրջանակներում, որովհետեւ ես կարծում եմ, որ միշտ չկռվելու տված օգուտները ավելի շատ են, քան թե կռվելու տված օգուտները, եւ ես պիտի ասեմ, որ բավական դրական եմ գնահատում գործընկերների ելույթների երկու խմբակցություններից, դրական եմ գնահատում երկու խմբակցությունների ղեկավարների ելույթների ոճը, տրամաբանությունը, տոնայնությունը